Այն իշխանությունը, որը ի վիճակի չէ պաշտպանել Հայաստանի արտաքին սահմանները, կարգ ու կանոն հաստատել սահմանին, բնականաբար ի վիճակի չի լինելու պաշտպանել նաև քաղաքացու կյանքն ու գույքը երկրի ներսում։ Կրկնապատկված հանցագործություններն ու հանցագործ դարձող երեխաները հենց այն իրական Հայաստանն են, որը կառուցել է ՔՊ-ն այս 6 տարիներին անպատժելիության, պառակտման, արժեքների ոչնչացման ճանապարհով։ Հանցագործների համար Հայաստանը դարձել է դրախտ, իսկ սովորական քաղաքացու եւ նրա երեխայի համար ամենօրյա վտանգ։ ՔՊ ծրագրում գրել են, թե պետությունը պետք է սիրի իր քաղաքացուն։ Սրանք, որ հասարակությանը բաժանել են սևերի ու սպիտակների, ոստիկանական բիրտ ուժով քաղաքացիներին ասֆալտին են փռում, թոշակառուի ու ուսուցչի վրա մունաթ են գալիս, 30 հազար ընտանիքի զրկել են տնից, հայրենիքից, գրել են, թե պետությունը պետք է սիրի քաղաքացուն։ Ինչպես ասում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը, սիրել պետք չէ։ Արեք այնպես, որ ձեր պատճառով մարդիկ չմահանան, աղբամանում սնունդ ման չգան, գիշերը բաց երկնքի տակ չքնեն, մարդկանց գլխին մի սարքեք, մի թալանեք, հեչ էլ սիրեք։